Ողջույն բոլորին, այսօր պատրաստում ենք ամենահամեղ ոսկե բանալի խմորեղենը։ Ձուն և շաքարավազը հարում ենք, ավելացնում ենք մեղրը, այնուհետև սոդան և քացախը, և ալյուրի վրա ավելացնում ենք կակաոն, այնուհետև ավելացնում ենք նաև բուսայուղ, 1 թեյի գդալ հեղուկ վանիլ և խառնում ենք ընկույզը մանր կտրտած։ Խմորը բաժանում ենք երեք մասի և թխելու ենք 180 Ցելսիուս աստիճանում 10-ից 15 րոպե։ Թխվածությունը ստուգում ենք փայտիկի օգնությամբ։ Եթե խմորի հետքեր չկան, ուրեմն թխված է։ Կարագը հարում ենք մի լավ, մինչև որ սպիտակ զանգված ստանա, ավելացնում ենք եփած խտացրած կաթը, այնուհետև կակաոն և նաև վանիլը և մի լավ կխառնենք և պատրաստ կլինի կրեմը։ Երեք շերտի էինք բաժանել և հիմա կողքերը կտրում ենք, կրեմը քսում, ամեն շերտին ավելացնում ենք առատ ընկույզը կտրտած և վերջում արդեն իսկ նորից առատ ընկույզ ենք ցանում վրան, մեր համեղ խմորեղենը պատրաստ է լինում։ Ուղարկելու ենք սառնարան 3-ից 5 ժամ, այնուհետև կվայելենք մեր համեղ խմորեղենը։ Մեկնաբանություններում կգտնեք բաղադրիչների քանակը։ Շոկոլադից պատրաստել եմ բանալիներ և ձևավորել խմորեղենը։ Եթե հավանեցիք, խնդրում եմ սրտիկեք և մեկնաբանություններում գրեք։